Հետո Գոհարին ինձ թվում է, որտեվ Ցոլակին չենք առաջի անգամ ենք միանում, եւ հետո Գոհարը Մելոյան պատրաստ կլինի, երևի թե բան կանենք, միանանք Ցոլակին, հա։ Անահիտ ջան, համաձայն եմ ձեզ հետ, ի դեպ։ Ցոլակ ջան, ողջույն, մեզ լսում ես։ Ողջույն, ողջույն, Արի ջան։ Լսում եք, լսում եմ ես, ողջույն, Արի ջան։ Ողջույն, Ցոլակ ջան։ Խնդրում եմ ներկայացու իրավիճակը ՀԱՅԱՔՎ-ի կողմից դու դիտորդական առաքելություն ես իրականացնում ընդհանուր։ Ինչ խախտումներ են եղել, ինչ է տեղի ունենում ու ոնց է տրամադրությունները։ Այո, ՀԱՅԱՔՎ-ն համագործակցություն երկու հասարակական կազմակերպություններ, գիտեք, այս պահին գտնվում ենք Գյումրիում եւ Փարաքարում ունենք նաեւ ներկայ, վերահսկում ենք ընտրությունները։ Այս պահին ես համակարգում եմ 3101-ից մինչև 3111 ընտրատեղամասերը, որը գտնվում է 58 թաղամասում եւ Անի թաղամասում Գյումրիի։ Ընտրությունները, անկեղծ ասած, իմ տեսած երևի պատմության մեջ ամենախայտառակ ընտրությունները կարելի է սա համարել։ Դուք տեսաք նախընտրական քարոզարշավում ինչ էր գործ ունեցան։ Այսօր ակնհայտ տարբեր տեսակի ռեսուրսների կիրառում, օրինակ հենց նոր 3104 ընտրատեղամասում քաղաքացիական պայմանագիր կուսակցության կոչված կուսակցության ներկայացուցիչը նստած ցուցակագրած, գիտի ով է գալու, պլյուս մինուս անում, հենց նստած հանձնաժողովի մոտ։ Են մի քանի տեղամասում ունեցանք նաև վեճեր հանձնաժողովի նախագահի հետ, ակնհայտ նաև որոշ հանձնաժողովի նախագահների կողմից այնպիսի պահվածք, որ ակնհայտ չեն տիրապետում գիտելիքին, այսինքն ընտրությունները այս պահի դրությամբ կարելի ասել շատ խնդրահարույց են, եւ սպասենք արդյունքներին, տեսնենք ինչ կլինի։ Այսինքն կարող ենք արձանագրել, որ այս պահի դրությամբ արդեն առկա են հստակ պատճառներ ասելու համար, որ ժողովրդավարության չափորոշիչներին համապատասխանելու հետ ակնհայտ խնդիրներ ունեցող ընտրություններ են, Ցոլակ։ Միանշանակ, միանշանակ, Նարեկ ջան, միանշանակ, այս պահին դեռ ունենք 5 ժամ, հա, 4.5 ժամ դեռ քվեարկության ավարտին, բայց խնդիրները բավականին շատ են, ակնհայտ շատ են խնդիրները, այն գազեններով մարդկանց բերել տեղամասեր, չգիտեմ, վերահսկողություն ակնհայտ, այսինքն մենք ինչ կարանք պատկերացնենք, որ քվեարկության ընթացքում կարա լինի, այս 11 տեղամասում գոնե ես որտեղ շրջել եմ այսօր, տեսել եմ, ամեն ինչ գրեթե տեսել եմ։ Այսինքն փաստացի բացահայտ կեղծիքներով ընտրությունն է ընթանում, իսկ մի հարց, մասնակցության մասով ինչ կասեք, այս մասնակցության թիվը ոնց է ձեր համար։ Մասնակցությունը նաև այդ, որ մեզ մտահոգում է ինչը, տեղեր կան բավականին ցածր, հա, տեղամասեր կան բավականին ցածր է մասնակցությունը, տեղամասեր կան բավականին բարձր են, տեղամաս կա բավականին շատ է, ու հենց այն տեղամասերն է, որտեղ ասում եմ, մեկ էլ տեսնում ես, մի հատ մեծ խումբ մարդիկ են մտնում։ Ակնհայտ նաև ինչ է նկատվում, օրինակ, երևի ինչ-որ մի հիմնարկի աշխատող, միտեղ օրինակ պարզեցինք, որ դպրոցի ուսուցիչ էր, ով որ կոլեկտիվը գալու է, այդ ժամին հայտնում է մեկ էլ որպես վստահված անձ ԿՊ-ի ու սկսում է ցուցակագրել։ Այսինքն ակնհայտ է, որ փոխվում է նաև պարբերաբար իրենց ներկայացուցիչը, կողմը նաև կոլեկտիվ են գալիս։ Այնտեղ, որտեղ դա կազմակերպված է, մասնակցությունը բավականին բարձր է, բայց տեղեր կան, որ այս պահին համեմատաբար ավելի ցածր են։ Պարզ է, այսինքն այդ ՀԱՎԿ-ն կարա լինի նաև բերված մարդկանցով ապահոված, հա։ Այո, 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 բայց մենք էս օգտվելով կոչ անենք մեր գյումրեցիներին անպայման գալ քվեարկության, որովհետև միայն քվեարկության գալով բացասական երևույթները ընտրության աճով հնարավոր լինի։ Խնդրում եմ բոլորին գան քվեարկության, որպեսզի ապահովենք գյումրեցու ձայնը։ Մենք բոլորս կանգնած ենք այստեղ, բոլոր տեղամասերում ունենք ներկայացուցիչներ, երկուական նույնիսկ, ու խնդրում ենք, որ գյումրեցիներն էլ գան իրենց պարտքը կատարեն, որպեսզի կանխենք ԿՊ-ի ընտրվելը Գյումրիում։ Ցոլակ ջան, շնորհակալություն, կապի մեջ եղի, ես նույն ձևով կմիանանք մենք էլի քեզ, եթե լինի հրատապ ասելիք, հանգիստ կարող ես մեզ գրել, մենք նորից քեզ կուղարկենք ու կմիացնենք մեր ուղիղ եթերին։ Շնորհակալություն, շնորհակալություն, հաջողություն ձեզ։ Մերսի շատ։ Շնորհակալ ենք։ Էս է Լավ էլի մնաց։ հարցը, որ տեղեկություններ կա, որ վրացական համարներով ավտոբուսներ են տարբեր տեղեր կանգնած, հեսա մասնավորապես մեկ